Որովհետև այսպիսի բարձր վստահությունը համապատասխան ընկալումների եւ այդպես ֆիզիկական, բարոյական հոգեբանական հատուկ դիգեր է պահանջում։ Ես խորին շնորհակալություն ուս հայտնելով մայրուհին, այս բարձր պաշտոնին ինձ ոչ միայն նշանակելու, այլև հետագա աշխատանքներում աջակցելու համար։ Այստեղ հնչեցին տարբեր նկատառումներ կապված բուհի կարգավիճակի հետ, կապված հեռանկարների հետ։ Ուզում եմ ասել, որ եղել եմ ակունքներում և ուզում էի, որ բոլորս հիշենք Լորիշ Տեխնավորյանի ուխտագնացությունը։ Եվ 1991 թվականին ռազմավարական, մշակութային, կրթական այս օջախի հիմնումը սա սովորական բուհի բացում չէր։ Եվ մեզնից յուրաքանչյուրը, ես տեսնում եմ մարդիկ, որոնք այդ օրվանից աշխատում են և առաջին շրջանավարտներն են, որի համար շատ շնորհակալ եմ։ Սա յուրահատուկ պարտավորություն է և պարտավորություն է այն առումով, որ մենք չդարձանք, ինչպես Ճգնավորյանն էր ուզում, Վիեննայի արվեստի ակադեմիայի մասնաճյուղ, այլ դարձանք Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի մասնաճյուղ։ Հետևաբար մենք ունենք նաև Կոմիտասյան ուհի պատիվը և վարկանիշը կրելու այս բարձր հեղինակավոր նիշը, ուղենիշը։ Եվ բոլորիս սուրբ պարտականությունն է հետևել միմիայն այն գիտելիքների ձեռքբերման և դասավանդման, այն գիտելիքի վերարտադրմանը, որը հարիր է միայն այս կարգավիճակը ունեցող ուհին։ Խորհրդանշական եմ համարում Կոմիտասի 150 ամյակը հենց նոր տարում դիմավորելու և հոգեպնդված այս գեղեցիկ հոբելյանով շարժվելու առաջ։ Խոստանում եմ միմիայն ծառայել, աջակցել, նպաստել գիտելիքի, գիտության և մեր քաղաքի մշակութային մթնոլորտի բարելավմանը։ Սա պետք է լինի առաքելություն և բոլորս պետք է խոսենք միայն այս մասին, սա պետք է լինի ողնաշար։ Շարունակելու ենք այն բոլոր կարևոր ձեռքբերումները, որը բուհը ունեցել է, անպայման, և պետք է հասնենք, այո, Գին Հովանեսյան, պարոն Հովանեսյան, մայր բուհի արժանի, այսպես արբանյակը լինելու, նույն օրգանիզմը լինելու համատեղ ոչ մի տարբերություն։ Մեծագույն սիրով սա փաստում եմ, որովհետև ուզում եմ նշել, ես 5 տարի առաջ եմ հեռացել, բայց չեմ կարծում, որ հետո էլ այսպես սերտ ստեղծագործական համագործակցություն չի եղել բուհի հետ։ Եղել են ստուգումներ, եղել են գեղեցիկ հանդիպում, բայց ստեղծագործական, գիտամեթոդական այս սերտ կապը ցավոք չի եղել։ Միգուցե ինչ-ինչ, միգուցե մեր պատճառով, միգուցե հանգամանքների հետ, այսու պետք է բոլորս աշխատենք, որպեսզի սա լինի։ Ուսանողներին բարեմաղթում եմ միմիայն ուսումնառություն և ուսումնառություն գիտելիքների ծարավ։ Իհարկե կարծում եմ, որ ստեղծագործական աշխատանքը լավագույն դաշտն է քայլելու առաջ և գերագույն հաճույք ստանալու աշխատանքից։ Բարեմաղթում եմ բոլորիս ստեղծագործ աշխատանք, շատ շնորհակալ եմ։ Thank you.